Թադեոս Առաքյալն արշակունյաց հանատրուկ թագավորի ժամանակ եկավ Հայաստանի Շավարշն քաղաքն ու ավետարանական լույսով լուսավորեց այնտեղի հավատացյալներին։ Կարմեկը, որ պատառոտված հանդերձով իջավ խաչից և իր սիրով նվաճեց ամբողջ աշխարը։ Սրանք մեծ զորավար, նվաճման գինն ու արժեքն իմացող Նապոլեոն Բոնապարտի խոսքերն են Քրիստոսի մասին։ Բարի երեկո։ Այսօրվա մեր ուսումնասիրության թեման զատկական շաբաթն է, որ սկսվում է ծաղկազարդի ծեսով և ավարտվում Քրիստոսի հրաշափառ հարության տոնակատարությամբ, որ մեր դավանության հիմնակարերից ու սյուներից մեկն է մեր ազգային կնիքն ու հավատքի կերպը։ Հայաստանում քրիստոնեության մուտքը շատ հաճախ կապում ենք 301 թվականի հետ, սակայն դա կրոնի պետականացման ժամանակաթիվն է։ Բուն քրիստոնեության քարոզչությունը սկսվել է երկու առաքյալների՝ Թադեոսի ու Բարդուղիմեոսի միջոցով, որոնք համարվում են մեր երկրի առաջին հոգևոր կրոնական լուսավորիչները։ Առաքյալները Քրիստոսի փրկության ավետիսով եկել էին մի երկիր, որտեղ հայ ժողովուրդն ուներ հեթանոսական մարդակերպ աստվածների, կերպնական հերոսների համակարգ ու նրանց հանդեպ խորը պաշտամունք ու ուղղորդված տարատեսակ ծիսակատարություններով։ Քրիստոնեության ընդունումը որպես պետական կրոն կապվում է մեկ անձի հետ՝ Գրիգոր Լուսավորիչը, որը 302 թվականից եղավ Հայոց առաջին եպիսկոպոսապետը։ Այս անցած տարիների դարերի ընթացքում ձևավորվել են մի շարք եկեղեցական տոներ, որոնք մեծ նշանակություն ունեն հայ ժողովրդի համար։ Այդպիսի տոնակատարություն է նաև հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից մեկը՝ Քրիստոսի հրաշափառ հարությունը, Զատիկը, որը նշանակում է զատում, բաժանում։ Զատիկը շարժական տոն է և փոփոխվում է յուրաքանչյուր տարի։ Այս տարի մեզ մոտ այն կնշվի ապրիլի 12-ին։ Զատկական տոնակատարությունների կարևոր բաղկացուցիչներից մեկը հենց ներկած հավկիտն է, կարմիր ներկած հավկիտն է, որը հավկիտը խորհրդանշում է աշխարը, իսկ կարմիր գույնը աշխարհի փրկության համար Քրիստոսի թափած արյունը։ Թեև մեր ժողովրդի մեջ տարածված է վերջին տարիներին տարբեր գույներով հավկիթը ներկելու, չնայած սա ընդունելի կամ ընկալելի ավանդույթ չէ, նախընտրելի է, և մենք հորդորում ենք, որ անպայման լինի կարմիր, որովհետև այդ կարմիր գույնը խորուրդ և իմաստ ունի, որը Քրիստոսի արյան խորուրդն է։ Իսկ Քրիստոսի արյունը մեր բոլոր հաղթանակների հիմքում է ընկած, և հոգևոր, և մարմնական։ Այսինքն Քրիստոսի հարությունը մեզանում ընդգծում ու կարևորում է հաղթանակի խորուրդը, մահվան նկատմամբ, չարի նկատմամբ, չէ որ աշխարհում որևէ պայքար, որևէ տեղ, որևէ պայքար եթե լինում է, բնականաբար պայքարի իմաստը և նպատակը չարիքը հաղթահարելն է, թշնամուն հաղթահարելն է, այս դեպքում մեզ համար մեր թշնամին անտարբերությունն է, մեղքն է, չարիքն է, որը որ մենք պիտի հաղթահարենք, ինչը արեց Քրիստոս, իր օրինակով հաղթեց մահվանը և այդ հաղթանակը միայն իրեն չէր պատկանում։ Հայ ժողովուրդն ունի զատկական հին ավանդություններ։ Նախորդող շաբաթ երեկոյան տանտիրուհիները պատրաստում են օրվա կերակուրները։ Բրոնզով չամչով փլավ, տապակում կանաչեղեն, ներկում հավկիտներ և պատրաստում մի որևէ ուտեստ ձկնեղենից։ Ես որոշել եմ ձեզ համար պատրաստել ձուկ, որը ես հիմա կպատրաստեմ և տեսանյութով դուք կտեսնեք։ Մեր ստեղծագործական խումբը փորձել է պարզել, ինչպես են պատրաստվում այս տարի Սուրբ Զատկին մեր հայտնիներից ոմանք։ Եվ քանի որ այս օրերին հյուրընկալվելն այնքան էլ խրախուսելի չէ, նրանք իրենք են պատրաստել տեսանյութերը իրենց ձեռքի տակ ունեցած տեխնիկական միջոցներով, հնարավոր վտանգներից խուսափելով և նախընտրելով անմիջականությունը։ Այս մեր ձուկիկը հենց այսպես, առանց որևէ բանի, այսպես տեղավորում ենք այդ հարմար ճյուղերի վրա, շատ հարմարավետ։ Եվ փակում ենք կացան և թողնում ենք, որ ապտեր, ես մեր կիտկը հայցիք է։ Եթե աչքը դուրս է եկել, նշանակում է ձուկը պատրաստ է, իրեն կարելի է արդեն հանել։ Եվ իրեն մատուցելու ենք հենց այսպես։ Քրիստոս հարեով իմարելոց, օրդնյան է հարությունը Քրիստոսի, մեզ և ձեզ մեծ ավետիս, շնորհավոր Սուրբ Զատիկ։ Մի օր մտար իմ քաղաք,
Ես ունեցած չունեցածս ոտքերի տարչև գցեցի, արմավենու ճյուղերով դիմավորեցի ու բարձր ձայնով աղաղակեցի, ով Սաննա ի բարձունս, օրհնյալ է նա, որ գալիս է իմ քաղաք որպես Տեր, դու ընտրեցիր ինձ հետ, իմ ոտքերը լվացիր, քեզ հետ այլակերպության լեռը բարձացրիր, ջրերի վրայով քայլել արտոնեցիր, հանդարտություն տվեցիր փոթորիկներիս, ծովերը շեղքեցիր, ինձ հոշոտող գետերը չորացրիր, վտակներ հանեցիր անդունդներից ինձ ողորոքելու, սահմաններս հաստատեցիր ու լուսատուներ կարգեցիր քաղաքիս վրա, մի առավոտ ակաղաղի կանչի հետ աշխարհի վառած կրակի մոտ ուրացա քեզ, մի երեկո խաչեցի քեզ, բայց մայրամուտին երևացիր, հարություն առած ու ասացիր. Արածեցրու գառներս, թե սիրում ես ինձ, հավիտյան անփոփոխ է պատասխանն իմ, Տեր, գիտես, որ սիրում եմ։ Մեծ պահքի ամբողջ ընթացքում եկեղեցու վարակույրները փակ են լինում և դա հենց խորհրդանշում է դրախտից արտաքսված լինելու փաստը, ինչպես որ մեծ պահքի ընթացքում մենք հաճախ այս մասին անդրադարձ ենք ունենում, ընդգծելով այն կարևորությունը, որ հոգևոր կյանքի մեր ընթացքում մեր նպատակը և ձգտումը պահեցողության, ամբողջ այս պահքի ընթացքի մեր հիմնական ձգտումը դեպի դրախտն է, գտնել ճանապարհը դրախտանող և հնարավորությունը դրախտի դռները, Աստծո ողորմության դռները մեր առջև բացելու։ Եվ դրա համար մարդիկ ապաշխարությամբ, զղջումով, պահեցողությամբ ապրում են այս շրջանը, ու ամենակարևորը, որ այս ճանապարհ անցնի անկեղծ հավատքով և հաստատուն հույսով, որովհետև մենք բազմիցս մարդկանց հայտարարում կամ հորդորում ենք, որ պահեցողությունը պարզապես սննդի պահքը չէ, երբ որ մենք հրաժարվում ենք այս կամ այն սնունդից միայն։ Պահեցողությունը դա նաև հոգևոր պահքն է, որ երկուսն էլ, և սննդի պահքը, և հոգևոր պահքը պետք է մեկը մյուսին լրացնելով և մեկը մյուսի հետ զուգահեռ ընթանա մեր ամբողջ միտքը և հոգին առաջնորդելով դեպի Աստված, դեպի երկնքի արքայություն։ Ծաղկազարդի տոնակատարությունների ժամանակ հայերը նաև ունեին համապատրաստից նշանադրություն անելու սովորություն։ Երբ հավաքվում էին ուրենու ճյուղեր նոծելու և օրհնելու, երիտասարդ տղայի մայրը ճյուղի ծայրին մի մատանի էր դնում և մոտենում իր հավանած աղջկան։ Աղջիկը հասկանում էր, որ նա ընտրված է որպես հարսնացու և տալիս էր իր համաձայնությունը ընդունելով մատանին։ Զատկից մեկ շաբաթ առաջ դարձյալ մեծ տոնախմբություն է հայ եկեղեցում, նշվում է Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ քաղաք, երբ նրան մարդիկ դիմավորում էին ուրախությամբ, ուրենու ճյուղերով, իրենց հանդերձանքն էին գցում նրա առջև և աղաղակում, ով Սաննա բարձունքներում, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Այդ նույն օրը երեկոյան եկեղեցում կատարվում է նաև դռն բացեքի արարողությունը և բացվում են խորանի փակ վարակույրները։ Սա նաև մեծ պահքի ժամանակաշրջանն է, որի ընթացքում հավատացյալներն իրեն զրկում են կենդանական սննդից, որպես բնությանն ավելի մոտ լինելու և հոգու մաքրման խորհուրդ, և միայն կիրակի օրվա սեղանը հարստացնում ավանդական կերակրատեսակներով։ Ուտեստների առումով ես պահում եմ, բայց հոգևոր վիճակը, ես էմոցիոնալ մարդ եմ, որքան էլ որ փորձում եմ, պահպանել, որ պետք է լինես խաղաղված, պետք չէ ձայնդ բարձրացնես, պետք չէ վատ մտքեր ունենալ, այնուամենայնիվ դրանք լինում են։ Էմոցիոնալ մարդ եմ և ելնելով աշխատանքից, աշխատանքի բերումով առավել ևս իմ կերպարանորը, որ ես այսօր խաղում եմ, երբեմն չես կարողանում պահել։ Եկեղեցին ամուր է և գոյություն ունի քանզի կապ փառահեղ մի իրականություն, Քրիստոս հայտնվել է, խաչվել է մեղավորներիս համար ու հարություն է առել, որպես արքա արքաների ու Տեր ամեն արարվածների, ու վեր է առել ամենքիս հանցանքն ու վաստակած անեծքը, հաղթել մահվանն ու նստել հորաչ կողմը։ Նա իր կամքով գողգոթա ելավ, ամենքիս խաչն իր ուսերին առած, ապա փառահեղ կերպով երկինք բարձրացավ տեղ պատրաստելու իրեն հավատացողների համար։ Նրա ծնունդը մահն ու հարությունն են մեզ տվել արտոնություն քրիստոնյա և հավատացյալ կոչվելու և լինել ժառանգորդներ երկնային արքայության։ Երբ որ մենք Զատկի ճրագալույցին գալիս ենք, պատարագի ենք մասնացում, հաղորդություն ստանում, որից հետո արդեն պահքից կարող ենք դուրս գալ, պահքից դուրս ենք գալիս ավելի դյուրամարս սնունդով, իսկ զատկական սեղանի ամենակարևոր բաղադրիչը հենց այս տրամաբանության մեջ ձուկն է, չամիչով փլավն է և կանաչիներն են։
Ձուկը քրիստոնեական խորհրդանիշն է։ Չամիչով փլավը խորհրդանշում է աշխարի բոլոր մարդկանց, իսկ բրինձը բոլոր մարդկանց, չամիչը քրիստոնյաներին, ովքեր որ քաղցրացնում են մեր կյանքը, քաղցրացնում են աշխարը, եւ սա բացի այդ նյութական իմաստն ունենալուց ունի հետեւյալ հոգեվոր խորհուրդը, որովհետեւ այդ սեղանի շուրջ, երբ որ մենք զատկական սեղանի շուրջ, երբ որ մենք հավաքվում ենք, պարզապես ուտելու համար չէ, կամ հատկապես միայն պահքից դուրս գալու համար չէ, այլ Քրիստոսի հարության ավետիսի շուրջ ընտանիքով համախմբվելու, համայնքով համախմբվելու եւ ավետիսը Քրիստոսի հարության մեկս մյուսի փոխանցելու, որովհետեւ շատ կարեւոր է, երբ որ մենք մեկս մյուսին, երբ որ փոխանցում ենք Քրիստոսի հարության ավետիսը, դա արտացոլվի մեր զգացումների մեջ, մեր ապրումների մեջ եւ մեր կյանքի մեջ, որովհետեւ սա ուղակի լուրջ է, որ փոխանցում ենք, թե իմացար այսինչ բան, այսինչ բանը տեղի ունեցավ։ Սա լուրջ է պարզապես, սա բարի ավետիս է, որը մեր փրկության համար է։ Հաղորդությունը Քրիստոսի մարմնի, եկեղեցու անդամը լինելու դավանությունն ու հաստատումն է։ Զատկական սեղանին, հայկական սեղաններին դրվող գաթան կամ խմորեղենը հենց հաղորդության ժամանակ դրվող հացի խորհուրդն է։ Ահա մեր գուլիչը կտրած վիճակում։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի, առողջ եղեք։ Անհնար է խոսել Քրիստոսի, նրա վարդապետության, նրա գործած հրաշքների ու բժշկությունների մասին, չխոսելով նախ եւ առաջ խաչի վրա կատարած մեծ ու մարդասիրական գործի մասին։ Ես այսօր ձեզ համար պատրաստելու եմ մեկ տեստ մեր զատկի սեղանից, որը կլինի մեր զատկի սեղանին, որը կոչվում է կուկուլ։ Զատկական տոնին, ինչպես գիտենք բոլորս, հավկիտն է ներկվում, որը որ սեղանի զարդն է, պատրաստվում է ավանդական չամիչով լավը։ Շնորհավոր Սուրբ Սաֆիկ, ցանկանում եմ բոլորիդ առողջություն և մեզ բոլորիս համբերություն։ Դարանակալած աղվեսն ամենավերջին ընթրիքին էր սպասում, գինով լցվեցին կավե պնակները, մարդու որդին վերջին անգամ ում պարեց որդատունքի վերքից, ամենաբաշխն ինքներ գրել երեկոյի հանգուցալուծման պատումը, այն 12-ի հետ նրա ոտքերն էլ լված ու ասաց. «Ձեզնից մեկն անմաքուր է»։ Որդին գիտեր, իր հետ հաց կիսողը շուտով կրունկ պիտի բարձրացնի, 12-ին էլ ասվեց, ով է ճանապարը, ճշմարտությունն ու կյանքը։ Նրանցից մեկը հավատարիմ չգտնվեց, սիրո զեղման երեկո էր, պատվիրանն էր կոթողանում, սերը հոսում էր, գինի դարձած, խաղաղությունը ճամփա էր ընկել, գնում էր, որտեղից եկել էր, այնտեղ 12-ի համար էլ պատրաստված բնակարաններ կային, պարզապես մեկնուսեց աղվեսի հետ փախչել անարագաստ, օր էր հաղորդության նրա մարմնի հետ արյամբ ու հացով, վերջին անգամ էր հացը հաց կիսում։ «Այս է իմ մարմինը, որ ձեզ համար է տրված, այս արեք իմ հիշատակի համար»։ Այս բաժակը նոր ուխտ է իմ արյունով, ձեզ համար թափված։ Զատկական տոնին, ինչպես գիտենք բոլորս, հավկիտն է ներկվում, որը որ սեղանի զարդն է, պատրաստվում է ավանդական չամիչով փլավը, որը որ խորհրդանշում է բրինձը, դա ամբողջ հասարակությունն է, մարդկությունն է, իսկ չամիչը դա հավատացյալ ժողովուրդն է, հավատացյալ համայնքն է, այն որ վերջին շրջանում ավելացում են փլավին, չգիտեմ, տարբեր տեսակի չրեր, ընդեղեն, սա արդեն ավելի քաղցրություն տալու, այսինքն ժողովուրդը ավելի դեպի քրիստոնեությունը գնալով, հավատքը գնալով ընդունում է այս տոնը եւ նշում, ասեմ որ հին ժամանակներում շատ ընդունված էր ավելի մեծ նշել զատկական տոնը, զատկական սեղանը պատրաստել ավելի ճոխ, ավելի առատ, քան ամանորը։ Կարծում եմ վերջին շրջանում եւս դա շատ ակտուալ է ու շատ ավելի են պատրաստում, քան ամանորյա սեղաններին։ Սեղանին այդ օրը դնում են անպայման խաշված ձուկ, դնում են փլավը, նշեցի, կանաչեղենից պատրաստված կոտլետներ են դնում շատ հետաքրքիր ձևով, սեղանի զարդն են չորային բլիթները, հա, ես գիտեմ, որ սփյուռքի ժամանակ, այսինքն Սիրիա հայերը օգտագործում են կաթնովը, որը նաև մաքուր կյանքի, նոր կյանքի սկիզբն է։
հին ժամանակներից գալիս է, որ սեղանին անպայման պետք է լինի խաչանման ծորենի հասկերից պատրաստված ապսեանման զարդ, որի ամեն կողմում 3-3 հավքիթով զարդարած է եղել, ու յուրաքանչյուր ընտանիքում դա եղել է ու մնացել է մինչև հաջորդ տարվա զատի։ Ինչ էր խորհրդանշում սա? Սա խորհրդանշում էր երկրի 4 կողմերը, խաչը և քրիստոնեությունը, ու ամեն կողմում դասավորված էր լինում 3 հավքիթ, որի գումարը միասին կազմում էր 12, ու խորհրդանշում էին տարվա 12 ամիսները և 12 առաքյալները։ Սա շատ կարևոր էր, յուրաքանչյուր ընտանիքում պետք է տան չամուսնացած աղջիկը իր ձեռքով գործեր այդ զարդը։ Կուզեմ խոսել նաև կենաց ծառի մասին, որ կենաց ծառը զարդարված է լինում միշտ նախորդ տարվա և այդ տարվա ծաղկազարդի ուռենու ճյուղերով, իրականում չի եղել ուռենու ճյուղ, եղել է դարբնու ճյուղ, քանի որ Հայաստանում չունենք, միշտ օգտագործել ենք ուռենու ճյուղ, բայց երբ որ Քրիստոսին դիմավորում էին ուռենու ճյուղերով, ճյուղերով զարդարված է եղել ամբողջ տունը, ամբողջ տարածքը, սեղանները, մուտքը, բակերը։ Հարության բուն տոնակատարությանը նախորդող ավակ հինգշաբթին իսկապես շատ կարևոր է հայ առաքելական եկեղեցու համար, որովհետև յուրաքանչյուր դիպված, որը հատուկ շեշտադրման է արժանացել, ունի իր մեջ մեծ ուղերձ այսօրվա քրիստոնյա աշխարհին։ Ավակ շաբաթվա հինգշաբթի օրը որոշ շրջաններում, մասնավորապես Զեյթունում, հայրը պատրաստում էին կծու և թթու ուտեսներ՝ ի նշան Քրիստոսի տառապանքների ու չարչարանքների։ Բարև ձեզ, ողջույն։ Մենք որոշել ենք ծուներ գել, քանի որ ինքը շատ բարդ գործ է և այդ բարդ գործը ստանձնելու համար ինձ օգնականն է դրել։ Դրա համար ինձ կօգնեն Շահնազարյան Բոգդանը, Շահնազարյան Նելին և Ավետիսյան Դանիելը, հա՞։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ես գրեցի։ Նա, ձեր քեզ եմ։ Երբ խոշտանգում էին քեզ, դու աղոթում էիր. Ուսերիդ բեռն էր իմ, ուսերիդ իմ խաչն էր, իմ վաստակած անեծքը, բայց դու աղոթում էիր. Ուսերիդ իմ տառապանքն էր, ուսերիդ մահն էր իմ հավիտենական, ուսերիդ իմ մեծ կիրակին էր. Իմ այգաբացը քո սրտում, իմ վերջալույսն ուսերիդ քայլում էր դեպի գարշահոտ բլուրը, քայլում էր իմ ճանապարով. Գլխիդ իմ փշե պսակը, սրտումդ ծանրությունն իմ մեղքի, դու գնում էիր բացելու արահետն այն փակված, բանալու ուղին այն լուսեղեն, գնում էիր ճեղքելու իմ ու երկնքի միջև կախված երկաթե վարակույրը. Դեպի գերեզման տանող ճանապարհին դու աղոթում էիր, ով կհավատա, թե իր համար եղավ Գողգոթայի այս ճանապարհը, թող որ հավիտենական կյանք ունենա, հայր։ Եկեղեցական էստոները վկայում են, որ կա քրիստոնեության ու եկեղեցու հետևորդների մեծ բանակ, որ յուրաքանչյուր տարի հայ ընտանիքներում հիշատակվում է Քրիստոսի Սուրբ Ծննդյան, խաչի մահվան ու հրաշափառ հարության մասին։ Սովորել եմ իմ տատիկներից, որտեղ ես մանկուց տեսել եմ ոնց են պատրաստում հորակրոջդ, հորակույրներիցս, մայրիկս է նույնպես պատրաստում, հիմա ես եմ պատրաստում, ասում են համը վստացում, վստահ են, որ լավ կլինի։ Վկան ես եմ։ Վկան Աշոտն է, հա, դի կարող ենք սկսել, ինչ ենք անել, ես արդեն նախորդ պատրաստել եմ, մաքրել եմ, լվացել եմ, իհարկե պետք է շատ լավ լվանալ, օճառով եմ լվանում պարտադիր, հա, մանավանդ այս օրերը ինչքան կարևոր է, հա, և ուրեմն մաքրել եմ մեջի սերմերը, այսպես, պատրաստել եմ փլավ, փլավը իմիջայլոց պետք է լինի, լատիկի փլավ անպայման պետք է լինի, այդպես են ասում, քամովի, այսինքն պետք է քամի, ոչ թե ջուրը քաշումների մեջ, այդ քամովի, փլավի մեջ այս անգամ այդպես եմ արել, վերցրել եմ նարինջի կեղևներ և պոպոկ ընկուս, և պատրաստում եմ նաև չամիչով, ով ինչ կարող է, ինչ ծերեղենից կարող է, չամիչ, չիր, հոնի չիր, բալի չիր, այսպես պատրաստում, ու հիմա ես պետք է հագնեմ ձեռնոցներ, անպայման, որովհետև բանը, փլավը ցանկանում է, որ անպայման պետք է իրան մի քիչ ճզմել, որպեսզի
կտրելուց շատ հետաքրքիր տեսք ունենա։ Եկ հանվոր ես բեղեր շատ եմ սիրում, փոքր ժամանակոնի շատ սիրել եմ մեղը, հիմա էլ հիմա ոտնդ եմ փոքր ավսեր դնեմ, նստում ու հեռուսացից եմ նայ, մեղոր ու տելով կարված կարը սիրում եմ շատ, եսօր ես մեղեր ես եմ ես եմ Մենք վեջը։ Ես պետք է սպասենք 40-45 րոպե։ Շնորհավոր Սուրբ Սատիկ, ցանկանում եմ բոլորի առողջություն և մեզ բոլորիս համբերություն, ու ամենակարևորը մնացեք տանը, առողջ եք։ Իսկ ես ցանկանում եմ, որ այս Զատիկի օրոք բոլորի ընտանիքներում ուրախություն լինի, բոլորդ առողջ լինեք ու իրար շատ սիրեք։ Քարաթև աշխարը պատվանդան եղավ զորեղ թագավորի համար։ Մենք տեսանք հույսը փայտի վրա, ծաղ ձեռքն արևելք պարզած, աջ ձեռքը ձգած արևմուտք, փառքի ճակատը դեպի հյուսիս, իսկ ոտքերը փրկության ավետից կախված հարավի գլխին։ Մենք տեսանք լույսն առավոտվա, որը արյուն էր ցողում աշխարի 4 կողմերի համար, որպես հատուցում չգործած մեղքերի, որով հետո պիտի կնքվեին հավատացողները, խավարից փախչելու պահին։ Նրա բացված կողերից կենթանի ջրեր էին հոսում չորացած անապատների ու ծարաված սրտերի համար։ Տեսանք մեծ մխիթարություն խաչապայտից կախված, որը դեպի իրեն էր կանչում բոլոր հոգնածներին և վաստակածներին։ Հաղթանակ տեսանք, ի պարտություն ցավի ժառանգված անեծքի ու հավիտենական մահվան։ Մի ջերմակ քղանցք տեսանք անապակ մի փեշ, որը արդարության պատմության եղավ իր խոսքի մեջ մնացողների համար։ Ուսեր տեսանք կանված մարդակործան խաչին, այնպիսի մի սեր, որը գտնում էր մոլորյալին, կերակրում քաղցածին, բժշկում կույին, թողություն շնորում հոտից դուրս ընկածին, որը բորոտին իր գիրկն էր առնում ու մոռացնել տալիս անցյալի դառնությունը։ Այնպիսի մի սեր տեսանք հարություն առած, որը թանձր օրերի մեր պահապանը եղավ, մեր ամպը եղավ ու հովանին, առջևից գնացող ճրակը մեր բաժինը հետին օրում, հրկությունը տրված և ցնծությունը գալիք կյանքի։ Հավատացյալ մարդու համար, երբ մարդ հավատում է, երբ մարդ եկեղեցին էստեղ է, պատարակը էստեղ է, և ցանկացած բան էստեղ է, հավատքը էստեղ է, ես տանը աղոթում եմ, մում տանը չեմ վառում, բայց ամեն դեպքում ես փորձում եմ լինել հավատքիս մեջ։ Եվ լավ է, որ գնում ես եկեղեցի, բայց ասել, եթե չեմ գնում եկեղեցի, ես դուրս պիտի գամ պահքից կամ երբեք, իմ հավատքը էստեղ է, իմ եկեղեցին էստեղ է, Աստված էստեղ է, ներսում։ Խաչի վրա թափված արյունը դարձավ բոլոր քրիստոնյաների փրկագինը, հենց այդ արյան խորհրդանիշն է նաև յուրաքանչյուր տարի մեր զատկական սեղանի ամենակարևոր ուտեստը՝ ներկված հավկիտները։ Անհնար է խոսել Քրիստոսի, նրա վարդապետության, նրա գործած հրաշքների ու բժշկությունների մասին, չխոսելով նախ և առաջ խաչի վրա կատարած մեծ ու մարդասիրական գործի մասին։ Հենց խաչելությունն է, որ քավություն եղավ հավատացողների համար, խաչելությունը փրկագինն էր մարդու համար, դեպի երկինք մեր անցաթուղթը, այն Հայր Աստծո հետ մեր հաշտության անկրկնելի պայմանն էր։ Խաչելությամբ պատրվեց երկինքը, խավարեց արևը, բայց և հնչեց ամենակարևոր խոսքը՝ կատարվեց։ Իսուսը խաչվեց երկու ավազակների միջև, կատարվեց հարյուրավոր տարիներ առաջ կանխասած մարգարեությունը։ Ողջույն բոլորին, հիմա պատրաստում եմ Սուրբ Զատկի տոնի արթիվ կուլիչ, ես կարծում եմ ավանդական եղանակով, բայց ընթացքը չեմ նկարել, որովհետև կարծում եմ ձանձրալի կլիներ, արագ կարող եմ ասել, որ այստեղ կա կաթ, 200 գրամ կարակ, կաթը 300 գրամ, կա խմորիչ, մեկ թեյի գդալ, որ առանձին մեկ բաժակ կաթով թողնում ենք մի 15 րոպե, որպեսզի թթվի, կա մի քիչ վանիլին և շաքար, 200 գրամ շաքար և 2 ձու։ Այս բոլոր բաղադրիչները հարում ենք, այս խմորը անում եմ առաջին անգամ, դրա համար շատ անհանգստանում եմ, ինչպես կստացվի, հուսամ լավն է լինելու, արդեն ձեզ տխված տարբերակը կներկայացնեմ և եթե լավ ստացված լինի, նոր կներկայացնեմ երևի։ Սիրելի հեռուստադիտողներ, ահա, ուրեմն խմորը արդեն այսքան բարձրացել է,
Հիմա մենք սա տեղափոխելու ենք այս տարաների մեջ, ինչպես նշեցի արդեն 3-ից 4 հատ կուլիչ դուրս կգա, բայց ունենք չամիչը, արդեն ասել էի, որ ես չամիչով եմ անելու, բայց ինչպես ենք չամիչը ավելացնում խմորի մեջ. Շատ չենք հունցելու, մի քիչ ձեթ ենք անում ձեռքերը, որպեսզի չկպչի, որովհետև տեսակ արդեն որ շատ փափուկ խմոր է։ Լցնում ենք չամիչը, պոպոկը, դա արդեն ասացի, ով ինչ ուզում է, եւ չգիտեմ էլ ինչքան քանակությամբ պետք է ստերևույթին աչկա չափով։ Հետո հավասար չափերի բաժանելու ենք և ավելացնելու ենք հենց ես գեղեցիկ թղթե ամանների մեջ։ Գլխավոր գործից արդեն գործն ավարտել ենք, ես կարծում եմ վերջնական տարբերակը թխված վիճակում արդեն կտեսնենք, ես էլ ձեզ հետ միասին, որովհետև ինքն չգիտեմ ինչպես է ստացվելու։ Այնուհանդերձ տեսակ, թե ինչպես ենք ավելացնում միջուկը։ Այսպես տեղավորում եմ այս թղթե գեղեցիկ տարաների մեջ, ինչպես արդեն ասացի։ Եվ արդեն տեղափոխում ենք ջեռոց։ Սիրելի հերթադիտողներ, մեր կուլիչները պատրաստ են, այս սեղանը իհարկե դեռ համալրվելու է ձկով, որը պարտադիր պայմանն է եւ խորհրդանիշն է զատկի սեղանի չամիչով փլավ անշուշտ, եւ իհարկե կարմիր գինին, որը նորից մեր զատկի սեղանի անպակաս մասն է, որը խորհրդանշում է Հիսուսի արյունը, եւ ես կարծում եմ, որ ես նորություն չեմ ասում։ Եվ Հիսուսը, ով հարություն առավ մեռելներից, հարություն տվեց նաև մարդկության մեղքերին և նաև մեռած բնությանը։ Զատիկ, ինչ ասել է, հա, այսպես ասած զատվել, զատվել մեղքերից, զատվել չարուց և գալ առ Աստված։ Եվ ես վստահ եմ, որ ես խորհուրդը իմանալով յուրաքանչյուր քրիստոնյա, յուրաքանչյուր հայ ընտանիք, փորձում է իհարկե այդ խորհուրդը, տոնի խորհուրդը ամբողջությամբ ընկալել, և անընդհատ իրեն պատասխանատու լինել իր ապրելու, իր արարելու, իր յուրաքանչյուր արարքի համար, լինելու ավելի լավը, ավելի բարին, այս տոները գեղեցկացնում են, այս տոները վերամիավորում են հարազատներին, ընտանիքներին, ընկերներին, և տա Աստված իսկապես, որ բոլորս լինենք առողջ, բոլորս ժպիտներով լինենք միշտ, և գեղեցիկ սեղանով ընտանյոք հանդերձ դիմավորենք միշտ գեղեցիկ տոներ։ Քրիստոս հալյավի մերելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսի։ Շաբաթ երեկոյան հայ առաքելական եկեղեցին ճրագալույսի պատարակ է մատուցում, իբրև խորհրդանիշ հավատացյալների սրտում վառվող լույսի, որը տրվեց մարդկությանը Քրիստոսի հարությամբ։ Այդ պատարակով հենց ավարտվում է մեծ պահքի շաբաթը և արարողակարգի ավարտին մարդիկ միմյանց փոխանցում են բարի լուրը. Քրիստոս հարյավի մերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Քրիստոսի գործը կիսատ կլիներ, եթե այն ավարտվեր միայն խաչով։ Անպայման պետք է տեղի ունենար նրա հարությունը մերելներից, որպես կենդանի Աստված և փրկիչ մարդկության։ Եվ ես ձեզ հետ եմ աշուր, մինչև իսկ աշխարհի վաղճան։ Ամեն։ Ես այսօր ձեզ համար պատրաստելու եմ մեկ տեստ մեր զատկի սեղանից, որը կլինի մեր զատկի սեղանին, որը կոչվում է կուկու, նա պարսկական հիմք ունի, այսինքն պարսկական տեստ է համարվում, բայց քանի որ ես հավատում եմ, որ ամեն ինչ եկել է Հայաստանից, Պարսկաստանն է մեզնից վերցրել շատ տարիները, հիմա իրենք են ավելի շատ ուտում այս ուտեստը, և այսօր մենք պատրաստենք, ինչու եմ ես սիրում այս ուտեստը, որովհետև սասովորեմ իհարկե մայրիկիցս, սիրում եմ այս ուտեստը, որովհետև ինքը իր մեջ պարունակում է ահագին կանաչներ, և ունի իր մեջ պարունակում է հարկիտ, զեյթունի մարդուցետ, մի քիչ արյուն, տումերիկ,
աղ բիբար։ Կուրկումա 1 թեյ գտալ եւ աղ եւ բիբարը արդեն ըստ ձեր ցանկության, որ եթե տալիս քիչ աղ օգտագործեմ։ Ինչու՞, որտեւ ես ձեզ սիրում եմ։ Ուրեմն կտրատում ենք այս ողջ կանաչիները մանր եւ դնում ենք բլենդերի մեջ ձեթով եւ վերջում ավելացնում ենք հավկիտները, որ իրար հետ թոմբալա լինի, այսպես մերվեն, որից հետո կասեմ ինչ ենք անում։ Ընթացքում, երբ որ կզգաք արդեն պատրաստ է, կողքից այսպես կբարձրացնեք մի թեթև, կհասկանաք երբաց է, թե չէ։ Եվ գալիս է հիմա ամենաբարդ մասը, ասեմ ձեզ իմանաք։ Ամենաբարդ մասը սա է, որ ուրիշ մի թավայով պետք է ծածկել վրան այսպես եւ իրեն շուրտալ այսպես։ Եվ ահա այս է վերջնական արդյունքը։ Բավականին դժվար, բայց վստահեցնում եմ բավականին համեղ։ Ուզում եմ շնորհավորել բոլորի Սուրբ Զատիկը։ Եղեք առողջ եւ ամենակարևորը մնացեք տանը եւ վայելեք ձեր հարազատներին։ Հայերի մոտ չափազանց տարածված ավանդույթ է նաեւ հարության տոնի ներկել հավկիտները կարմիր գույնով ի նշան Քրիստոսի թափած Սուրբ Արյան։ Իսկ ինչ տոն առանց հավկթախաղի։ Այն հավկիթը, որն ավելի ամուր ու պինդ է դուրս գալիս, նրատներն էլ համարվում է այս խաղի հաղթողը։ Դե։ Սա արդեն ջարդած էր։ Լավ։ Սակայն մենք հաղթող ենք անկախ հավկթախաղի, որովհետև Քրիստոսն իր փառահեղ հարությամբ հաղթել է խավարին եւ մեզ փոխանցել իր լույսը, որով դիմակայում ենք աշխարհի մեջ, եւ որի շնորհիվ, եթե մեռնենք էլ, պիտի ապրենք։ Քրիստոս հարյավի մեռելոց օրդնյալ է հարությունը Քրիստոսին։ Մնացեք Աստծո։